3 ֆուտբոլի դաշտի կառուցում ունեինք։ Այո։ Ընդհանուր 3 էր, ճիշտ եմ, չէ, ֆիքսել։ Իրականում այս բազմաթիվ հարյուրավոր բակային վերակառուցումների, այս ավտոտնակների քանդումը ունի մի քանի նպատակ։ Առաջին նպատակը իհարկե բակային այդ միջավայրի վերականգնումն է, կանաչ տարածքների ավելացումն է և բացի խաղահրապարակներից նաև շատ կարևոր են ֆուտբոլի դաշտերը։ Ինչով են կարևոր ֆուտբոլի դաշտերը։ Վերջերս երևի թե բոլորս տեսանք Հայաստանի հավաքականի ցավալի պարտությունը Պորտուգալիայի հավաքականից, և ես վստահ եմ, որ մեր ֆուտբոլը առհասարակ, նույնիսկ պրոֆեսիոնալ ֆուտբոլը պետք է սկսի բակերից։ Եվ այն բազմաթիվ ֆուտբոլի դաշտերը, որոնք որ կառուցվել են և կառուցվում են Երևան քաղաքում, վստահորեն իրենց արդյունքը տալու են ապագայում, և խնդրում եմ շեշտը ֆուտբոլի դաշտերի կառուցման վրա պահպանել և քանակապես որևէ դեպքում չնվազեցնել, որովհետև ամեն բակում կառուցված ֆուտբոլի դաշտը պոտենցիալ մեր հավաքականի նոր ֆուտբոլիստի ապագան է, և հետևապես խնդրում եմ այս շեշտադրումը միշտ պահել։ Հաջորդը Ավան։ Հաջորդը։